կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ուն եւ քանակ հրզեթուն վարչական շրջանները նոր վարչական շրջանում բացի Ներսում Ստեփանյան փողոցից մնացած բոլոր փողոցների աշնանքները ավարտված են։ Կենտրոն վարչական շրջանում ներկա պահին կատարվում է Նարդոս փողոցում ֆրեզավորման եւ լուկերի նիշերի բարձրացման աշխատանքներ, Ավոն վարչական շրջանում Բաբաջանյան փողոցն է ներկա պահին ասֆալտապատվում, Մալացա Սեբաստիա վարչական շրջանը Շերամի փողոցը այս պահին ասֆալտապատվում է մասնակի։ Այսքանը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես խնդրում եմ եւս մեկ անգամ եւ հուսով եմ վերջին անգամ այս կոմունիկացիան, թե որ փողոցներում ինչ աշխատանքներ ենք մենք իրականացնելու, օր առաջ մեր գործընկերներին բոլոր ուղարկել։ Եվ ես չեմ ուզում եւս մեկ անգամ մենք արձանագրենք որևէ միտեղ աշխատանք, դրանից հետո շատ կարճ ժամանակ հետո քանդում, որովհետև տենց կարելի է տենց լավ 1 2 3 4 5, բայց այս ամեն ինչը ունի սահման։ Հետևապես շատ եմ խնդրում միասին կոմունիկացվեք, որովհետև արդեն ենթադրում եմ ոչ մեկ չի հասկանում ինչա տեղի ունենում։ Զաքյան փողոցում աշխատանք արվում է, քանդվում է, կարանք ասենք վթար չի եւ այլ եւ այլ, տենց անընդհատ տենց այդ կարելի է բացատրություններ փնտրել, բայց կարելի է, չէ՞, մի օր չէ, մի 6 ամիս շուտ հասկանալ պոտենցիալ վտանգները այդտեղ կան, չկա, իրար այդ համաձայնեցնել այդ փողոցների ցանկը ու չքանդել հաջորդ օրը սարքելու։